Հարգելի արժանապատիվ հայրենակից, բոլորս այս օրերին տեսնում ենք, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Պատմության մեջ նախադեպը չունեցող, հայրենիքում իշխանության է բերվել մի ռեժիմ, որը որ ամբողջությամբ սպասարկում է թուրքական օրակարգ և շարունակելու պարագայում վերջնականապես կկործանի Հայաստանի Հանրապետությունը։ Ազգային ժողովրդավարական բևեռը հանդիսանում է այն քաղաքական ուժը, որը որ ի զորու է հայ քաղաքական և գիտակից հատվածի հետ միասնաբար փրկելու հայրենիքը այս կործանումից։ Ինչպես տեղյակ եք, ազգային ժողովրդավարական բևեռը չունի բիզնեսներ, չունի հովանավորներ, չունի այլ միջոցներ, ինչպես շատ-շատ ուժեր և կուսակցություններ։ Նրա միակ ֆինանսավորողը և դրամ հատկացնողը դա հայ գիտակից քաղաքացին է։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, հունվար ամսին տեղի է ունենալու ազգային ժողովրդավարական բևեռի հերթական թելեթոն դրամահավաքը։ Ուստի կոչս ձեզ՝ հնարավորինս սահմաններում լինենք առատաձեռն և անպայման մասնակցենք։ Ուրեմն ի գործ, ի պայքար և ի հաղթանակ։ Շնորհակալություն։